հավատության կողմից արտահայտած արձիկներին, որ իր հերթե երկը պարակտվում է, կներեք, այդ երկը ստեղծվել էր արհեստական միավոր որպես, արհեստական օրականքի ներքո, և այն մարդկանց կողմից, ովքեր մի շաբաթ առաջ իրավապահի հայտնվում էին։ Հասկանալի է, որ ձեր ստեղծողը այսօր ցանկանում է ձեզ պարակտել, պարակտում է, դա է տեղ ունենում, այնպես որ այդքան ցավով մի վերաբերվեք այդ պարակտմանը կամ ոչ պարակտմանը։ Ինչ վերաբերվում է նրան, թե այս նախագծի հետևում ինչ-որ մարդիկ են կանգնած, այո, ձեր պապաներն են կանգնած եղել այն բոլոր իրադարձությունների հետևում, որը տեղի են ունեցել մեր հանրապետությունում, սկսած 1996 թվականից։ 1996 թվականին այդ իրադարձությունների մասին, որ ես նշել եմ, այդ իրադարձությունների մեջ ներգրաված են եղել և Ռոբերտ Քոչարյանը, և Սերժ Սարգսյանը, և Լևոն Տեր-Պետրոսյանը, և Վազգեն Սարգսյանը, այո, այդ բոլոր մարդիկ ներգրաված են եղել։ Եվ հիմա, եթե մենք բացենք և ընթերցենք այդ օրերի անվտանգության խորհրդի նիստի արձանագրությունը, ապա կտեսնենք, թե այդ մարդիկ ինչպիսի հայտարարություններ են արել։ Ճիշտ է, 2008 թվականի մարտի 1-ից առաջ գործող այդ շտաբի արձանագրության մասին մենք դեռ տեղեկացված չենք, ով ինչ արտահայտություն է արել, բայց գրեթե կրկնել են այն, ինչ որ տեղի է ունեցել 1996 թվականին։ Միայն տարբերությունը նա է եղել, որ 96 թվականին ոչ թե կրակել էր մարդկանց վրա դիպուկահարների միջոցով, այլ կրակել են օդ։ Նույնը, ինչ որ հիմա մենք բացում ենք և տեսնում ենք արձանագրությունները, որը 1996 թվականին քննարկումներ են տեղի ունեցել ազգային ժողովում, այդ նույն քննարկումները տեղի են ունեցել 2008 թվականին։ Նույն կերպ մեծամասնությունը խորհրդարանական հանձնել է իրենց ընկերներին, նույն կերպ 2008-ին են հանձնել, դեռ ավելին 1996-ին խորհրդարանում ծեծել են իրենց գործընկերներին, բռնի ուժ են կիրառել։ Այդ կադրերը կան, ոչ մի բան գաղտնիք չէ։ Եվ այդ ձևակերպումը, անկախ նրանից ընդդիմությունը հարկտոխոս հաղթի, ոչ մեկը իշխանություն նրան չի տա։ Այդ ձևակերպումը ծնվել է 1996-ին։ Ճիշտ է, ձևակերպումը արտահայտել է Վազգեն Սարգսյանը, բայց ձևակերպման հեղինակը սպասարկողները առաջին եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հետո իհարկե մնացածը, այդ արձանագրության մեջ ներառված է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից ուղերձը, որ այո, պետք է ճնշել ժողովրդին, որևից է գետ մենք իշխանությունը չենք տալու։